Ինչպես գիտենք, այժմյան երիտասարդները սիրում են հաճախ օգտագործել գազավորված ըմբելիքներ։ Նման ըմբելիքները պարունակում են հսկայական շաքար, ինչը վտանգավոր է առողջության համար։ Վապշե վերցնես ընդհանուր վտանգավոր է, մանավանդոր երեխաներով վապշե վտանգավոր է, բայց մենք սորվել ենք ժողովուրդ ընդհանուրով, մենակ ես չեմ, դու չես, խանութներ են, այդ գազիրովկան երեկյան ենք երեխաներ ունակ ու դանք մենք հագխեմ ենք, բայց տենական փակած կամփոտները, սոգերը, ինչ որ կփակենք, այդպես մենանգը, ամեն դեպքում վտանգավոր է, պետք չէ, երեխաներուն որ վապշե պետք չէ։ Ես իմ փորձովս գիտեմ, հայ մի փանթամ մեր դունը թափել է կելոնքին վրա, կելոնքան վառել է։ Մեր դունը իմ փորձովս գիտեմ։ Բայց էլի օրվեսնեմ չեմ խմի, չեմ առնի, կառնի քախեմ ինքակը փոխտակուց ընդհակացք չեմ։ Այլ անշարժանալության չի վնաստա։ Օրգաններում ստամոքս է, լեղի է, լիարդ է, սաղ, օրգաններում, թե չէ, ասենք ինչու դի վնաստա։ Այլ անշարժանալությանը չի վնաստա, ընդհակառակը գազիրովկան, կեզուն, թեթուն, պետք է որ շաբաթական, ամսական օգտագործես, որ այլ անշարժանալությունը նոր կկատարվի, բայց ասենք ընդհանուր վերուցած վտանգավոր է։ Թե գիտեք ինչ, եթե Coca-Cola-ից սկսենք, Coca-Cola-ն մի լավ հատկություն ունի, այսինքն լիարդի մաքրման և ստամոքսի մաքրման բան ունի, հատկություն ունի, որ մեր սողողանությունը արագացնում է, բայց շատ խմելը, արգելված է, չի կարելի Coca-Cola-ին շատ խմելը, ընդհանրապես գազային խմիչքները, որ քիչ շատ մենք գիտենք, թե բորժումը կամ տնաբեգլավին ասենք կամ թե չէ ջերմուկը, եթե իսկականը եղնի, իսկական իրանց, իսկականն էլ հիմա ես ինչքանով գիտեմ, շատ քիչ արդարությունները էլի, որովհետև արդեն այդ հունքերը, այդ որտեղ որ բանը գուկա, ես ինք անձամբ եղել եմ բորժում, որ մոտեցա բուլբուլակին, դե պահակ էր կանգնած, դու մի ես ինքը օրգալար գյուղից էր, իմացա, որ հայ ենք, բան անսամբլ էի տարել, ասեց, արի, արի, դուրը բացեց, ասեց, այ այն բանից խամելը, այ խամեցի, զգացի, որ բորժում է խամել, որ այն հավգտի հոդաց, հավգտի բան, ասեց, այ դիք է իսկական օգտավետ բորժում, իսկական ջուրն է, որ նոր իրահունքից, իրաբանից է գալիս, դե հիմի օգտագործում է ժողովուրդը։ Իսկ երեխաներին կարելի է արդյոք կասեի ոչ, որովհետև երեխաների աղիկները, ստամոքսները այլն լավ կազմավորված բան չի, և գազը ընդհանրապես ունի այն հատկությունը, որ կարող է մաշելու այդ բանան աղիկները և ստամոքսի պատերը կարող է քայքայիչ հանգամանքներ հանդիսացնել երեխաների բաների մեջ, որովհետև նրանց պլյունքա է, չէ՞։ Բոլորն էլ գիտեն, որ ջուրը գեներալ ուժ է և կյանքի աղբյուր է համարվում, չնայած դրան շատ մարդիկ իրենց ծարավահագեցնում են ոչ թե սովորական ջրով, այլ տարբեր հյութերով։ Շատերը կարծում են, որ հյութը օգտակար է, քանի որ վիտամիններով հարուստ է, սակայն իրականում բոլոր հյութերն էլ վնասակար շաքար են պարունակում, համեմատաբար օգտակար են համարվում թարմ բնական հյութերը։ Տնական կամպոտին ոչ մի կասկած չի կարելի, որովհետև գիտես, որ քո ձեռով, քո ընտիրվանով է պատրաստված, այսինքն տնական կամպոտն էլ պետք է իր ժամկետն ու բանին ծառայի, կա մարդիկ կա, որ 3-4 տարի բան են անում, էլի, պահում են բան, ես կարծում որ այդ էլ է վնասակար, որովհետև ես աչքովս տեսել եմ մեր տանը մեջ, կամպոտը 2 տարվա էր, թե ինչ արդեն, որ բանարինք կրիշկան են փագի բանը թռավ վրայից, այսինքն ուրեմն այդ իր կլուբնիչն էր, կլուբնիկանը մի քիչ ուրիշ ձևի հատկություններ ունի, որ վտանգավոր է էլի, եթե ժամկետ անցել է, իրան թեթվածությունը բանը շատ վտանգավոր է օրգանիզմի համար։ Տնական կամպոտը գիտես, որ մաքուր, իստակ տնական փագած, տնական, մե մաքրությունը հերիք է, ու ձեռքովդ փագել ես, ընդիր սոկ օգտագործես, առողջությանը լավ է, ամեն ինչ որը լավ է, բայց մենք չենք օգտագործել, մենակ փագենք, օգտագործել չենք, հազարեն մեկ, բայց պետական սոգերը, գազիրովկաները բաբշե կառնենք, օգտագործենք, բերնոր մեզի բաբշե պետք չէ։ Շաքարավազ և կիտրոնաթթու պարունակող քաղցր գազավորված ըմբելիքները փչացնում են ատամների էմալները, ինչպես նաև հագեցնում են շաքարային դիաբետի և այլ հիվանդությունների։ Գազավորված ըմբելիքները հիմնականում դա արհեստական ըմբելիքներ են, այսինքն մենք մեր լեզվով ասած քիմիա է, այսինքն օգտագործելով գազավորված ըմբելիքներ մեր օգտագործում ենք արհեստական քիմիական նյութեր,
ինք իրանով նույնիսկ եթե ամպելիքը չլինի գազավորված, դա պարունակում է քիմիական նյութ, որը ասում են, որ անվնաս է, բայց իշխանով դա ապացուցված է 100%-ով, ես չեմ կարող ասել, այսինքն մենք պոտենցիալ օգտագործում ենք տարբեր քիմիական նյութեր, դա առաջի հերթին որպես գազավորված ամպելիք, որպես քիմիական նյութ. Երկրորդ հարցը գազավորված ամպելիքը. Նույնիսկ եթե գազավորված ամպելիքը լինի բնական, բայց գազ պարունակող, ինքը գազը վնասակար ազդեցություն ունի ստամոքսի վրա, հա, այ լայնորեն վաճառվում է ստամոքսի բուժման դեղերը, շատ շատ մեծ քանակությամբ, հավանաբար պատճառներից մեկը հենց այդ գազավորված ըմպելիքների շատ օգտալայն օգտագործումը, պլյուս գազավորված գազը ինքը վնասակար ազդեցություն ունի նաև կոկորդի վրա. Այ մարդիկ ասում են, ես ունեմ քրոնիկ ֆարինգիտ, մեջտական չոր հազ ունեմ, կոկորդի ձայնի պրոբլեմ ունեմ, ես կեև գազավորված ըմպելիքը այդ դեպքում հագացուցված է, այսինքն երկու տարածված պրոբլեմը, դա կոկորդի պրոբլեմներն են, ես ստամոքսի պրոբլեմներն են, այդ դեպքում գազավորված ըմպելիքները հագացուցված են. Երեխաների մոտ առողջության պրոբլեմները դա ավելի լուրջ են, քան թե մեծահասակների խնդիրները, քանի որ մանկական հասակում ձեռքբերած պրոբլեմները ավելի դժվար են հետագայում լուծվում, հա, այ մանկական հասակը դա օրգանիզմի ձևավորման տարիքն է, եթե օրգանիզմը սխալ ձևով ձևավորվավ, հա, հիվանդ ձևավորվավ, ապա այդ օրգանիզմը առողջացնել, կարգավորել, շտկել շատ ավելի շատ դժվար է, քան թե եթե մեծահասակ առողջ հիվանդանում է, այսինքն նա հիմքը առողջ է, հետո այդ առողջ հիմքը հեշտ է բուժել, ինչ եմ ուզում ասել, երեխայի առողջությունը դա շատ շատ ավելի կարևոր հարց է, այսինքն երեխան պետք է առողջ ձևավորվի, առողջ մեծանա, որ հետագայում քիչ հիվանդանա և ավելի հեշտ բուժվի։ Եվ գազավորված ամպելիքների ամենամեծ այ խնդիրը նաև, որ այդ ձգտում ունին, հա, երեխաները այդ բաները, բոլորը ձգտում ունին, հատկապես երեխաները։ Ինչ վերաբերում է կոմպոտներին, ապա բնականաբար տնական կոմպոտները շատ և շատ ավելի օգտակար են, քան թե գազավորված ամպելիքները, քանի որ պատրաստում են բնական նյութից և այսինքն պարունակում են վիտամիններ, օգտակար նյութեր, և նույն ինչ ասեմ, ավելի համեղ են, և մենք մաքսիմալ պետք է ձգտենք նախասիրությունը մեր տալ կոմպոտներին, և ամեն ձևով պրոպագանդել, ամեն ձևով առաջ տանել տնական պրոդուկցիա, խորհուրդ են տալում թարմ պատրաստած կոմպոտներ խմել, հիմա բավականին մոդայիկ են սառեցրած մերքերը, հա, մերքերը ավելի նախընտրելի է սառեցնել և հալասնելուց հետո թարմ կոմպոտ պատրաստել, քան թե կոմպոտը պատրաստել, պահպանել, չնայած դա էլ նախընտրելի է, քան թե գազավորված ըմպելիքը, բայց թե առաջի հերթին խորհուրդ են տալիս սառեցնել հատկապես հատուկ փաթեթների մեջ, որտեղ որ թթվածին չի անցնում և պրոդուկտը չի փչանում, և հետո հալեցնելուց հետո մերքից պատրաստել թարմ կոմպոտ։ Որքան էլ բժիշկները ժամանակ առ ժամանակ բարձրաձայնում են գազավորված ըմպելիքների վնասակարության մասին, միևնույն է, ոչ մի ծնող չի արգելում երեխային այդ հաճույքից։